Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց տեսնեք։ Փաշինյան երես չեմ ուզում տեսնել։ Գլխին դոլ կթխեմ։ Կասեմ դուք եկեք։ Մնում է ինչ անում, այնքան երեխեք սպանած։ Մարդը մնում է ինչ անում։ Փաշինյանին, Փաշինյանին ինչ պետք է ասել, թոշակներս մի քիչ բարձրացնի, որ կարայ կարգին ապրենք։ Փաշինյանին եթե գնդակահարեն շատ լավ կլինի, եթե թողեցի լսեն։ Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Ինձ համար Փաշինյանը ոչ մի բան է, ինձ համար լիշնի։ Ես իր առաջի ընտրությունների ժամանակ, որ ինքը իրանց ինձ խաբել են, մինչև առայսօր ես իրանց չեմ հավատում։ Այդ իրանց չեմ հավատում, որովհետև իրանք այն հզոր մարդ չեն։ Մի մարդ եթե հայհոյում են սուսանում, մի մարդու, որ իր մասին ամեն ինչ ասում են, ինքը ոնց է կուլ ակյում, ուտում է։ Դա այդ մարդը ինչ մարդ է։ Ինչ պետք է ասեք։ Այնքան որ ժողովրդին պահի էլի, խաղաղություն ժողովրդին պահի։ Ոչ մի բան չեմ ասի։ Ինչու՞։ Որտեւ մարդու եմ բան ասում։ Դժվար թե հանդիպեմ, չէ։ Չեմ հանդիպի։ Իսկ եթե օրինակ հանդիպեք։ Դե եթե հանդիպեմ, կասեմ երկրի հոգսերը թողած, պետք չի եկեղեցիներ վազել։ Տենց։ Ամեն ինչ էլ կասեմ։ Օրինակ։ Որ թոշակը պետք ցնում չէ, իսկ միլիցիայի փողը պետք ցնում է։ Ղարաբաղի հերը անիծալ է։ Այնքան երեխեք ինձ սպանել են, ես արդեն չեմ կարող այդ գերեզման գնալ։ Լաց չեմ չեմ։ Փաշինյանին Եթե հանդիպեք, ինչ կասեք։ կասեմ փոքր թույլ ես։ Ես նրան չեմ հանդիպի, նայած պետք չի։ Իսկ օրինակ եթե հանդիպեք, ինչ կասեք։ Ոչ մի բան էլ չեմ ասի։